Վարդենիսի ուղղությամբ թշնամին դիրքային առաջխաղացում է ունեցել, եւ ամենաամոթալի հանգամանքն այն է, որ Հայաստանի իշխանությունները փորձել են այդ փաստը թաքցնել սեփական քաղաքացիներից։ Փոխանակ հասարակությանը ճշմարտությունը ներկայացնեին եւ իրավիճակը շտկելու քայլեր ձեռնարկեին, իշխանությունը կրկին ընտրեց հերքման ճանապարհը, սակայն արդեն զարմանալու բան չկա, քրոնիկ ստախոսների խմբակից ուրիշ ինչ պետք է ակնկալեինք։ ՊՆ նախարար Սուրեն Պապիկյանը, մի մարդ, որը որևէ կապ չունի բանակի հետ եւ արդեն վաղուց հաստատել է իր լիակատար ոչ կոմպետենտությունը, շտապեց հերքել այս տեղեկությունը, սակայն Արման Թաթոյանը, ով հրապարակել էր այս տեղեկատվությունը, ցույց տվեց, որ Հայաստանի տարածքը զավթված ադրբեջանական ուժերը ոչ միայն շարունակում են մնալ մեր ինքնիշխան հողում, այլ նաև բարելավել են իրենց դիրքերը եւ ամրաշինական աշխատանքներ են կատարել։ Այսինքն թշնամին ոչ միայն ներխուժել, այլ նաև ամրապնդվում է այնտեղ, ինչպես եւ շատ այլ ուղղություններով։ Սա պետական անվտանգության կոպիտ ձախողում է։ Այսօր Հայաստանի պաշտպանական համակարգը ղեկավարում են մարդիկ, որոնց ստեղծված կառավարման քաոսի եւ անկազմակերպության հետևանքով զոհվել են բազմաթիվ հայ զինվորներ, իսկ նույն այդ մարդիկ թալանել եւ կեղեքել են պետության բյուջեն ու հասարակ քաղաքացուն։ Իսկ այս ներխուժումների նպատակն է այսպես կոչված Թրամփի ուղու պայմանագրով նախատեսված սահմանազատման հանձնաժողովների աշխատանքի ժամանակ Ադրբեջանին մաս-մաս փոխանցել Հայաստանի ինքնիշխան տարածքներ, ինչպես եղավ օրինակ Տավուշում։ Իսկ մեզ մնում է այս ամենը արձանագրել եւ կատարել մեր ընտրությունը։ Արդյոք մենք ցանկանում ենք ապրել մի երկրում, որի իշխանությունը բոլորից բարձրն է գոռում խաղաղության մասին, բայց բոլորից շատ է պատերազմ, զոհեր եւ հանձնված հողեր բերել, թե վերջապես ուղղում ենք մեր մեջքը եւ ընտրում ազգային իշխանություն։ Ընտրությունը ձերն է։